Բայց որ հելա ոտքի, նոր այն ժամանակ признать կգան հայերը հային։ Եւ մտել է մի հիվանդություն հայի մեջ, հայը հային չի սիրում, արտակիրոք չի սիրում։ Դրսում չեն սիրում իրար։ Այստեղ ուզում ես մի բան անես, որ լավ լինի, ինքը քեզ չի գնահատում։ Այդ ամեն ինչը պետք է հետ գա։ Պետք է իրար սիրեն, հարգեն, անեն, ոչ թե քծոցիները։ Այդ ինչ է նշանակում, տվել է, գումարը խնդրել, չի տալիս, ասում է գցել եմ, խաբել եմ։ Այդ ամեն ինչ, այդ ստորությունը պետք է այս մեր ժողովրդից դուրս գա։ Մենք իրավունք չունենք, մենք տարբերվում ենք աշխարհից, բոլոր ազգերից։ Մենք իրավունք չունենք։ Ես ոնց նայում եմ, դու իմ բարեկամն ես, ես քո բարեկամն եմ, որովհետև ես հայ եմ, որովհետև մեր անոթներում արյունը դա հայ է, հայի արյունը, դա տարբերվում ենք աշխարհից։ Բայց շատերը չեն հասկանում, ասում է դե լավ է, մի 100 հազար ինձ կտան, հարցերս կլուծեմ, տալիք տուլիկներս, չի հասկանում ինչ բան անկախություն։ Չգիտի ինչ բան անկախություն։ Մեկը ֆուրով ապրանք ա ղրկում, ասում ապրանքս փչացավ, ինձ պետք է անկախություն։ Չի հասկանում, թե ինչ ա դա նշանակում։ Դա մի հզորություն ա, որ դու ես էլի, դու ես, ես եմ։ Ես որ իմ երկրում ապրում եմ, ես ոտքերս որ դնում եմ գետին, ես ինձ լավ եմ զգում, տվյորդի եմ զգում, որ ես իմ երկրում եմ։